թարմիշ պապիներն են նվագում, բան, ջայլ տղա, այդ թարա նվագում, ուրեմ մի բան են չի այդ, հա, Միքաել Ոսկանյան, համեցեք, այս տղենա, որ ասմ էի թարա նվագում, ասեմ, որ տենց ասենք սիրահար չեմ առազնապես այդ գործիքի, հետարքիր այլ է, որ... Նպատակներից մեկն էլ նա, որ ոչ սիրահար մարդկանց դարձնեմ սիրահար, այդպես որ... Լսել եմ կնոջից, որ դու բան ես, խոհանոցում զերո ես ուղակի, հա... Դեմ չէ։ Արի այսօր հագնենք մեր ձեռնոցները! Բրնի, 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 տակ, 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 բրնի, բալադեց, բրնի! Ապա! Ընչերս խնդուպ, չացած! Որև ինքը աղը արված է, ասեք աղը ընչի չեմ ծույս տվել, աղը տես արել եմ, բա չեմ ծույս տվել, ասա ինչի? Ինչի? Որ շունչ հաճաստ են վրես աղպեր, աղ չկա, չկա, ես սպիտակը որ կա կոկայնա! Հերիքա ես քանք, հերիքա, դուշմանի ապրանք չի, սխտորա, սաղ չանգացելա Մամեր թարստը չլին նվագենք Թարը չկա, մեզ կարանք երկենք Հա? Ուզում եմ, տալ չեմ կարող, տալ չեմ կարող